Սուրբ Գրիգոր Ստաթևացի, Խարոս Սուրբ Խաչի մասին։ Այն գերազցար է ամենքի համար, ովքեր պատսպարվում են նրանով եւ հաստատութիամբ ենվում նրա վրա իբրև ծիրոջ։ Մարգարեների մեծնախնին աշխարի ստեղծման մասին պատմող Աստվածային Մովսեսն ասում է, որ սկզբում Աստված դրախտը տնկեց եդ Եդեմում արևելքում և նրա մեջ կենաց ծառը որից ադամը զրկվեց իր պատվիրանազանցությունից հետո ըստ աստվածային հրամանի գուցե ձերքը մեկնի կենաց ծառին ճաշակի պատուղը եւ ապրի հավիտյան իսկ վերջին ժամանակներում տերը երկրում հաստատեց կենաց ծառը նրանից կախելով կենաց պատուղը ինչի մասին դարձյալ ըկայում է մոսես մարկարեն պիտի տեսնեք ձեր կյանքը կախված փայտից այդ կյանքը մեր Տեր Հիսուս Քրիստոսն է անմահության բտողը կախված խաչապայտից որ կենաց եւ անմահության ծառն է որովհետեւ կենաց բտողն ունեցողն ինքն էլ կենաց ծառ է քանզի ամեն մի ծառ իշպատից է ճանաչվում Օբավատի աչքերով տեսնում է այն եւ ճանաչում ներ ծիրոջը որպես անմահության բթուխ իսկ նրա խաչը որպես կենաց գորտիկ նա հավատի շնորհիվ ճաշակում է կենաց բթուղը անմահանում եւ զորանում նրա իմաստությամբ իսկովիշ անհավատության պատճառով չի տեսնում այն մահանում է հոգով հիմարանում մտքով եւ տկարանում քանզի ինչպես ասում է 아라켈라 կորսկյան բատնվածների համար խաչիկ հառոզը հիմարություն է իսկ մեզ փրկվածներից համար աստուծո զօրություն։ Երեւս մասին է իմաստուն 아라կողի խոսքը թե այն գենաց ցարը ամենքի համար ովքեր բատը սպարվում են նրանով եւ հաստատութեամ բնվում նրա վրա իբրև ծիրոջ։ Արդ երբ բատը սպարվում են խաչով, այս ինքն հկոնկով ամրապնդում նրանով ինչպես պարսպով եւ հենվում այսինքն սրտով հաստատվում նրա վրա ինչպես գավազանի երեք տեսակ բարիք են կստանում իմաստություն զորություն եւ անմահություն ինչպես ասվում է երեք սրբյան աղոթքում ծորփաստված ծուրբ սորպ եւ հضور ծուրբ եւ անմահ Քանզի Տեփ Քրիստոս խաչվեց իբրև մարդ, սակայն Աստված է բնոյությամբ։ Տեփ հрьяաներն իբրև մի տկարի խաչեցին նրան, սակայն հզոր է զորությամբ։ Եվ Տեփ նա մեզ համար մերավ, սակայն անմահ է կենթանությամբ։ Ոստի, երբ իմացությամբ եւ հավատով պատասպարվում ենք այս երակի բարութիամբ, իմաստնանում ենք ու հասկանում, ենք, որ նրա վրա խաչվածը Աստված է և անմեղ սակայն մեռնում է մեր փրկության համար որเปզի վճարի մեր բարդքերը եւ ազատի մահից եւ հիսովը սրտով հենվում են քաչի վրա որเปզի այն որ մեծ զորությամբ հաղթեց մեր ծշնամուն մեզ եւ զորացնի հաղթահարելու սատանայի զորությունը այլ եւ սիրով ու հավատով միանում են քրիստոսին որբեզի իր հավիտենական կյանքի անմահությանը տնկაკից դառնի մեզ այսպես իմաստնանում ենք մտքով զորանոմ մարմնով եւ անմահանում հոգով քանզի պատսպարվում ենք խաչով այսինքն հավատով հույսով եւ սիրով իսկասելով հաստատությամբ ենվում ենք նրա վրա զողոմոն իմաստունը հավելում է իբրև տիրոջ ծույցտալու համար որ նա, ով աստծո երբարանքով էր, մարդկանց նման յԵղավ եւ Երևած մարդու երբարանքով։ Ինչպես որ Պողոս արաքելն այստեղ ասում է, նման յԵղավ մարդկանց, ein Bessel sorumunnassume i przewti roć. Նման եւ իբրև նախեւարած նշանակում է, որ Քրիստոս ոչ թե ծոսկ մարտ էր, այլ եւ Տեր։ Եվ ոչ մի ընտեր, ալև մարդացած Աստված։ Ինչպես նաև ցույց է տալիս, որ նրան ցարայի կերպարանքով տեսնելով չպետք է դրա հավատ լինենք, այլ անխարդախ մտքով հաստատենք նրա մեջ իբրև ճշմարիտ ծիրոջ եւ թակavorի, եւ ապա կզորանանք ու կհաղթենք դժոխքի դռներին հերձվացողների խոսքերին, որոնց մասին հասում արաքիանը։ Եթե ճանաչեին նրան, միթե Փարքի Տիրոջը Խաչկահանեին եւ ինչպես որ նա խաչված Քրիստոսին Փարքի Տեր է անվանում այն բեսել Սովոմոնի մաստոնը որ հավատով հաստատվենք նրա վրա իբրև ճշմարիտ Տիրոջ եւ խաչված Աստուծոմ եւ քանի որ խաչվածը Աստված է եւ Տեր ապա խաչողներն իրաբամբ կոչվում են տիրասպան ու Աստվանենք Աստված է խաչվածը որը ման նրան խաչը եւ կյանքինը որի համար է Սուրբ Գենաց փայտը կոչվում է Աստվածընկալ եւ կենսաբեր ինչպես գրված է այն կենաց ծառը ամենքի համար Ումանք ամոթեն համարում Աստուն խաչված եւ մեռած ասելը ինչպես անհավատրիաները որ այդ լսելիս գայթակղվում են իսկ հետհանոցները հիմարածած ծիծաղում Մինչդեռ араքելը գրում է իր աշակերտին Ամոթ՝ մի համար իր վկայել մեր ծիրոջը Հիսուս Քրիստոսին եւ ոչել ինձ նրա համար կապվածից Քան զի Քրիստոսի խաչը ոչ թե ամոթ է այլ բարձանք քրիստոնյաների համար ըստ араքելի Խավլիցի ինձ բարձնալ, բայց միայն մեր Տեր Հիսուս Քրիստոսի խաչով Նա իմպեսիա վիմաստունն է հորդորում, որ ամոթ չհամարենք այն, այլ հավատով հաստատվենք նրա վրա եւ քարոզենք խաչվածին իբրև ճշմարիտ ճիրոջ, ཐակavorի եւ հավատացյալների զորության հрьяաները նշան են, հայցում ասում է Պողոսարաքեալը, իսկ հեթանոսներն իմաստություն են փնտրում եւ ոչ հավատ։ Մենք կարոզում ենք խաչված Քրիստոսին որպես գայթակղություն անհավատrianերի եւ հիմարություն հեթանոսների համար։ Իսկ այս խորհուրդը իմաստնաբար ընթոնող հավատացյալների համար Քրիստոս աստուծոզորությունն է եւ հօր իմաստությունը։ Քանզի նրանով գոյացան բոլոր երևելի եւ աներևույթ արարածները եւ ամեն ինչ կրում եւ նախախնամում է իր զորության խոսքով։ Այսպեսով ինքնաստվածորդին միածին բանը, որ մարմնով հայտնվեց երկրի վրա, կենած փրկական խաչի միջոցով մեզ համար եղավ իմաստություն, արդարություն, փրկություն եւ սրբություն։ Այդ այս չորս բառերը ցույց են տալիս Քրիստոսի խաչի չորս փրկական ներգործությունները։ Քանզի ինքը Քրիստոս մեզ համար իմաստություն եղավ, Ադամի տգիտության փոխարեն որը չնզանծ բաց պատիրանին Yerevan արթարություն քանզի մեզ ազատեց մեր նախիներին տրված անեցքի դատավճիրից բրկություն եղավ մահից ու ապականութից քանզի մարթու հոգին գերված էր դժողքի մեջ իսկ մարմինը գերեսմանի եւ քավելով մեր մեղքերը եղավ սրբություն ինչպես գրված է մեր մեղքերը սրբելով նստեց մեծության աչ կողմում բարձունքներում Եվ որովհետև այս ամենը Տեր է հաճով հաստատեց մեր մեջ, ուստի նույն խաչն էլ եղավ եւ կոչվեց իմաստություն, արդարություն, փրկություն եւ զրփություն, համապատասխանաբար ունենալով զորություն, իր նյութը, ձեւը եւ լինելով մահվան գործիկ։ Խաչի զորությունը Քրիստոսն է, որ միացած եւ դևերված է նրա վրա, նյութը փայտն է։ Զelve Karakom, isq Mahapatji gortzik linelə, kyanqi patjar yegav mes hamar. Khachə mes hamar imastutyune ir zorutsyamp, vorovetev aintestelov nranits ambajanen kchanachum khachvatsin, inchpes inknasats, aes e im hangiste habidyanas habidenits, sranum piti bnakvem kanzi siretsiyain. Destelov khachə Իմանում ենք, որ խաչվածը նրա վրա է անմեղ մռնով եւ ոչ թե իր բարդքերի, այլ մեզ համար, որբեզի վճարի մեր բարդքերը եւ մահվանից փողի դեպի կյանք։ Եվ գիտենում ենք, որ նրա վրա խաչվածը միաժամանակ անմահ մերած, մերած է եւ մեռած, այսինքն մեռած է մռնով, իսկ աստվածութիamp կենթանի է։ Նա, է, որ մերյալ է, նույն ինքը անմահ է մնացել։ Եվ նույն անմահն է որ մեռել է մեզ համար։ Այս ընхороթանշում երկու արիան եւ ջրի վտակները։ Տිරոչ կողից արիոն բխեց, քանզի նա աստված է եւ կենթանի է, եւ ջուր, քանզի մեզ համար մեռել է, է մարմնով։ Տեսնելով խաչը, նաեւ գիտակցում ենք, որ հավատացյալներս նույնպես նրա անմահը եւ անմահությունը կգրում ենք մեր մեջ, քանզի հավատով նրան բայց վածվելով եւ նրա հետ խաչվելով մեռնում ենք մարմնով եւ կենթանանում հոգով այսինքն մեր մեջ մեռնում եմ մեղքը եւ կենթանանում արդարությունը այսպես խաչի զորությունը իմաստությունը մեզ հավատացյալներիս համար խաչն արդարությունը մեզ համար իր նյութի շնորհիվ որովհետեւ ված ճոստացավ մարտուն որ կենած ծառից ճաշակելով նա կան մահանա Եվ քանի որ չկերավ արդարապես վերestին կենաց խաչի փայտով անմահացրեց մարդկանց։ Եվ որովհետև սատանան փայտի միջոցով հաղթեց մարդուն, իրավապես նույն փայտով էլ Տերը հաղթեց մեզ հաղթողին։ Մարդն ընկավ եւ մերավ ծառի ու նրա պատղի պատճառով։ Ոստի արդարացիր, որ նա փայտով էլ կանգնեցվեր ու կենթանացվեր։ Աստված ինքը մարդուն արտաքսեց դրختից, որเปզինա չճճաշակի կենաց ծառից և չան մահանա և նույն ինքնն էլ մերձեցրեց կենաց цаրին որเปզի նրա պատքից ուտելով անմահ լինեն խավիթյան։ Էսպես քարակի արթարությամբ փայտն ընդեմ փայտի հախտության հախտցյան կյանքն ընդեմ մահվան եւ պարգևները խոստման դիմաց արթարապես կատարելով կենաց եւ անմահության բայթը արթարություն է մեզ համար։ Իջքարաթև ձևով խաչը փրկություն է մեզ համար, քանզի այն խորհրդանշում է Քրիստոսի չորս բարերարությունները. խաչի վերին մասը ցույց է տալիս երկնքի արքայության բացվելը, ստորին մասը՝ դժոխքի աւերումը, աչը շնորների བաշխումը, իսկ ցախը՝ մեղքերի թողունը։ Քարաթև խաչը խորհրդանշում է նաև չորս արաքինությունները, որոնց վրա պետք է տարածել մեր ներքին մարդում։ Վերին մասը նշանակում է սիրո, ստորինը խոնարհության, աչը հնազանդության, իսկ ձախը համբերության։ Խաչի գլուխը եւ պատվանդանը խորհրդանշում են նրա վրա խաչված Քրիստոսի աստվածությունը եւ մարդկությունը։ Աչը արդար հավատացյալներին տրվող շնորհները, իսկ ձախը մեղավորներին ու անհավատներին սпасվող բاطուհասը։ Այлев աչը խորհրդանշում է մարդկանց փրկությունը, որ իրագործվում է աստուծո աչով, իսկ ծախը սաստա սատանայի hand-ով խաչի զորությամբ։ Խաչի չորս թվերը խորհրդանշում են նաև մեր չորս խոգումները՝ վերին մասը, միջտ վերինը խորհելը, որ Քրիստոսն ըստացե աստուծո աչ կողմում, ստորինը մահվան մասին խոկալը իսկ աչ եւ ձախը դատաստանի ընդրութիան, այսինքն աչակոգմյանների парքի եւ ձախակոմյանների պատժի մասին։ Այלב խորհրդն նշում է մեր անկումը դրախտի բարձրությունից դեպի երկիր եւ այն, որ աչ էին եւ ձախ դառնալուց հետո դեպի նույնը վերադարցանք Քրիստոսի hand-ով աչակոգմյան հավատով։ Խաչը մեզ համար սրբություն է, մահվան գործիք լինելով։ Խաչապայը, որ նախ կնում մահապատժի եւ անեցկի գործիքեր, անիցյալ է ամենայն ոգ, որ կախված կլինի փայտից։ Քրիստոս մեզ համար կենաց եւ օրհնության միջոց դարձրեց, մեզ գնելով օրենքից անեցկից, անեցկ լինելով մեզ համար։ եւ մեր մեղքերը ծրփելով, արթարացեց մեզ քարաթև խաչի վրա իր ամեղ պատարակով, ինչպես որ հին ուխտի ղարն էր քարակոգմ սեղանի վրա։ Եվ ಸರ್փություն ինքը Քրիստոսն է, ում հայրը սրբացրեց եւ առաքեց աշխար։ Արդ սուրբ եւ անարատ մարմնով նամիածավ Խաչապետին, ու սրբեց այն մեզ տալով այն որպես սրբության միջոց, ըմդեմ դևերի, մեղքերի եւ ամدوسի ամդերի եւ այլ բացությունների, քանզի ովքեր հավատով մերձենում են Սուրբ Խաչին, նրա միջոցով սրբվում են այս ամենից այլև խաչերրություն է մեզ համար քանի որ սուրբ հոգին նրա զրբութիան բարգևեց մեզ որովհետև քանի դեռ հիսուս փարավորված չէ հոգին էլ չկար այն զրբության հոգին որ աստված սկզբում փչեց մարդու երեսին եւ նակենթանացավ շնորներով սակայն մեղքի հետևանքով վերծրեց մարդկանցից նրանց մարմին լինելու պատճառով Եվ Խաչի միջոցով իր հառութնից հետո Տերը վերestին փչեց առաքելների վրա ասելով՝ «Արեք Սուրբ Հոգին»։ Ապա բարձրացավ որ մոտ եւ նրան հաստեցրեց մարդկանց հետ՝ իբրև իր מאղван եւ ճերչերանքների բարք եւ աշակերտներին առաքելով Սուրբ Հոգին, որ Խաչանման եւ հրեղեն լեզուներով իջավ նրանց վրա։ Ոստի, երբ հիշատակում ենք Սուրբ Հոգին, Մեր դեմքին դրոշվում են խաչի նշանը, իբրև պատճառ եւ նշան մեր մեծ սրբութեան հոգու բնակության։ Այսպիսի խաչը մեզ համար կոչվում է սրբություն, փրկություն, արդարություն եւ իմաստություն։ Սուրբ խաչի տոնի մասին պետք է գիտենալ, որ մեր Քրիստոս աստուծո տնորինության կատարումից եւ երկինք բարձրանալուց հետո փրկության բայտը սուրբ խաչը Եփչի մահապատի գործիկ անխնամ թաղված էր գողգոթայում ինչեւ որ մի անգամ Կառնանը երբ մանուկները սովորեն զբոցնել նրանցից մեկը որի ծնե կաղեր ընկերների հետ խաղալով եւ Աստվածամող խաչին մոտենալով նույն պահին առողջացավ եւ վազեց օրնելով Աստուն եւ գողանալով Սրբ խաչից հավատացյալներն այդ տեսնելով ស្គሰցին բերել բոլոր կաղերին, կույրերին, բොරոթներին, որոնք ամենքն էլ բժշկվում էին։ Մինչդեռ կույր եւ խոլ հрьяները ըստ Եսայոս խոսքի թե ո՞վ է կույր եւ խոլ, եթե ոչ Հակոբի որդիները, սրբխաչը հապշտակելով տարան դրեցին តաջարի գեղեցիկ կոչվող դրանը։ Այնտեղ ողորմության համար մի անթամալույծ էր նստած։ Նա քնած էր եւ երբ արթնացավ խաչն այդ տեղ էր։ Եւ նահանգարծ ամրացած անդամներով ոդքի կանգնեց եւ գնում ու փարաւորում էր Քրիստոսին։ Այնաեթեւ մի բොරոդ մտեցավ եւ նրա վրայից իսկույն թոթափվեց ապականված 마շկը, եւ շարունակ արავելանում է գողությունը աստվածային խաչից։ Հրեաները այս տեսնելով խաչը տարան դրեցին գերեզմանի մեջ եւ մի վեմ իբրև կափարիճ դրեցին վրան։ Վեմի ծերπεριծ լույսերielնում Եվ բոլոր հիվանդները նրա մոտ գնալով առողջանում էին։ Բայց հрьяներն այնտեղ կանգնեցրին ապրոդիտե բատկերը, որเปզի այդ բոլոր հրաշքները նրան վերագրվեն։ Այդ օրերին Կոդիոս Կայսերքինը պ៉ատրոնիկեն, Պետրոսը րաքելի խոսքի շնորհիվ հավատաց Քրիստոսին եւ մեծ հույսով իր որդիների եւ դուստրերի հետ հրոմից եկավ Երուսաղեմ։ Գերազմանի Միջնայ 3 խաչապայտ գտավ, որովհետև հрьяներն այնտեղ էին դրել նաև Քրիստոսի հետ խաչված երկու հավազակների խաչապայտերը, որเปզի նրանց մեջ ጢրոջ խաչապայտը չճանաչվի։ Այդտեղ նրա դուստրը հանկարծակի մեռավ, սակայն հրաշքով հառություն արավ, եւ այդ պիսով հայտնի դարձավ տերունական խաչը։ Պատրոնիկեն Գենտհանարալ Սուրբ Խաչից մի մաս խնդրեց Հակո պարեկյալից եւ այն ստանալով մեկնեց Ռոմ։ Այդ Սուրբ Մասունքը հետագայում ժառանգեցին Սուրբ Ռիպսիմե եւ Գայանեկույսերը, որոնք երկուսն էլ ազգացի էին այս լողուն։ Սուրբ Գայանեն, որը 302 թվականից ուսանոցի Մայրապետ էր, իր հոգեոր դստեր Ռիպսիմեի պարանոցից ստացած պատրոնիկեի բերած տիրոջ արյամբ ներկված մասունքը Երբ քրիստոնյաների դեմ հալածանքներ սկսվեցին, նրանք փախան Եգիպտոս, Աเล็กซանդրիա։ Այնուհետև եկան Երուսաղեմ, որտեղ հրաման ստացան գնալ Հայաստան։ Հաստելով Եդեսիա շատերը մնացին այնտեղ, որ փրկչի պատկերն է, իսկ միոսները եկան Այրարատ։ Ովքեր մնացին Եդեսիայում նահատակվեցին Դիոկլետիանոս կայսեր կողմից, իսկ միոսները երաթ գալոսը մոնականցելով տոսբ գավարով եւ ըստ մեցպարքե վայաստան աշխարին թողեցին սուրբ մասունքը որը եւ մենք վարագա խաչենք կոչում իսկ իրենք նահատակվեցին հայց տրդատ թակավորի կողմից եւ այդ պիսով հեթանոս հայազգին սրբությամ զնեցին որպես աստուծողորդիներ ինչպես հայտնի է նրանց պատմութենից գոդիուս կայսեր վաղջանվելուց հետո թակավորությունն անցավ ներոնին Դրանից համարձակութենe ստանալով հրյաները ս番եցին Հակոբոս Առաքյալին, որից հետո խաչে վերցնելով տարանཐավեցին մի բարձր տեղ փոսի մեջ, որ այն մնաց ոչ միայն Կոստանդիանոս բարեպաշտ թագավորի ժամանակները, որ եկեղեցու համար խաղաղության շրջան եկոչվում։ Կոստանդիանոսի մեյրը հերինեն, որ Քրիստոսը սրտիկին էր, մկնում է Երուսաղեմ փնտրելու Աստվածային նշանը նա կստան բումերյաներին եւ բազում որոնումներից հետո գտնում է խաչափայտը այն հետ բարեբաշխ تاکույին իր որթու արքայական հրամանով Սուրբ վայրում սկանչերի եկեղեցիները կառուցում եւ կարգում միասին տոնել խաչի եւ եկեղեցու նավակատիկը սեպտեմբերի 14-ին որը եւ խաչվերածենք անվանում Կանցի, Իտես եւ ի պաշտամանություն հավատացյալների վեր բարձրացրեց Խաչապայտը եւ դրեց գողգոթայում եւ ինչեւ ጢրոջ երկրորդ գալուստը այն այլևս չիտերա շարժվեց։ Սուրբ Դավիթ Մարկարեն հարավորելով այս սրբապատիվը ասում է. «Մեծ նշան վեց քո երեսի լույսը։ Երեսը աստուծո որթին է, իսկ երեսի լույսը Սուրբ Հոգին» Գրչի նշանով իջավ առաքելների վրա եւ խաչի նշանը դրոշմելով մեզ վրա հաղորդում ենք Սուրբ Հոգին եւ ինչպես որ Հիսուս անտերտունջ եւ լուսավոր երեսով հանդարավ խաչի մաղը եւ ուրախ էր սրտով այնպես էլ Սուրբ Խաչը ուրախարար է մեջ սրտերի համար իբարած մեջ Քրիստոս աստծո որ օրդնյալ է հավիտյանս ամեն